Bari lui să ai asta, bari! Ajo! Mardi utne! Mardi utiț! Mincev aprilie 8 e aprilie 9 Lika bambi di pohi meri e grum Vor de pedervar das në utin Hai Marta, hai Gina Hai Yerdasartë Dhe vets Sera Jev Gjanka, jev Hahtanaga Getse, mer kujrere Getsen, mer majrere Mer akçiknere Shravor lini, Hahtanagi irenc Bolores, çamaçek, tu kidekes amaçel çunem. Mek sıxabanere basum, laf çen haskanım. Tu çişt haskanım, haskasın. Dega martek, te digin. Bolores, hriyatselenk hayots huysov. Hriyatselenk hayots havadov. Hriyatselenk hayots haktanagov. Vodev sa, mer hayrenikne. Yev çega voreve minahanç. Սիրելի հայրենակիցներ, երեկ և առաջի օրը ունեցանք հրաշալի հաղթական այցելություններ, մեր մարզեր, Դավուշի մարզեր, առաջի օրը հաղթական Դիլիջան, Իջևան, Նոյեմբերյան և Բերդ, երեկ էլ Թալին, Գյումրի, Արտիկ, Վանաձոր, Սպիտակ և Ապարան. Եվ ինչքան աջակցեցին արդյունքները յուրաքանչյուր գանգարում այնտեղ ապրի պատգամավոր հանրապետական թե դատախազ վախկոտ հաղթել է Հայաստանի ժողովուրդը եւ ողջունում եմ շնորհավոր լինում Վաղը մարդի 9-ին ժամը 11:30-ին Վարդենիս Ժամը 13:00, կեսօրից հետո ժամը 1-ին, Մարդունի, 14:30, Գավառ, 16:00, Սևան, Քերարկունիքում, հատուկ վախի մթնոլորտ է, բայց մեր ժողովուրդը չի ընդունում այդ վախը, այդ սպառնալիքը, Եվ բարոն լիսկայի նման Գեղարքունիքի մարզպետը հրաժարական պիտի տա։ Հաջորդ օրը, մարդի 10-ին, գիրակի օր, վաղը չէ մյուս օրը, ժամը 5-ին, 17:00, ազատության հրապարակ, լավ լսեք, այստեղ լինի մի հոգի, թե հազար հոգի, թե միլիոն հոգի, ես հանդես եմ գալու հատուկ հայտարարությամբ, ով ուզում է ինձ հետ բաժնել այդ հայտարարությունը հրավիրում եմ, վաղը չէ մյուս օրը, 17:00, հատուկ հայտարարություն։ Միևնույն ժամին, Մեր գործընկերները լինելու են բարոն լիսկայի մոտ 17:00 Զարուհի Պոստանջանը և իր ընկերները, մեր ընկերները, ձեր ներկայացուցիչները գնալու են Ղապան և պահանջելու են Հայաստանի արդարությունը, ազատությունը և ազատագրումը Հայաստան Ով գնաց Զարուհու հետ, վաղը չէ մյուս օրը, նաև պիտի այցելի ծավ գյուղ, ծավ, որտեղ գեղեցիկ ջրվեժ կա, ես էլ լողացել եմ այդ ջրվեժի տակ, և հենց դրա համար, այս վախկո դատախազների և մարզպետների և նախագաները, այդ խելջու գրավ գյուղապետին վրեցրել են, գործ են հարուցել, մենք պիտի գնանք միասին այդ ջրվեժի տակ լողանք և պիտի դեր կանգնենք այդ գյուղապետին, որ բերեց հաղթանակ, ծավ գյուղին. Միասին
միևնույն ժամանակ մեր ներկայացուցիչները գնալու են Բարոն Աբրահամյանի Մեյդան, որի իր սեփականությունը չէ, Արդաշանը մեր հնամենի մայրաքաղաքն է, և մենք գնալու ենք այնտեղ նույն մարզբետին, նույն Աբրահամյանին ասելու համար, որ սա մեր քաղաքն է, մեր երկիրն է. Գնալու ենք Ջրաշեն գյուղ, որտեղ ուզեցին գազի գծերը հանել, ասել որ դուք ռաֆուն ընտրեցիք, գազ չկա. Դուք ձեր գազի մասին մտածեք, որտեղ հայ ժողովուրդը ունենալու է ջուր և գազ և ապակա և աշխատանք, չսպառնաք. Սիրելի հայրենակիցներ, այնպես որ պայմանավորվեցին, վաղը չէ մյուս օրը ժամը 5-ին, մենք Արդաշադում ենք, Գապանում, ամեն դեղ ենք. Եվ Երևանի Ազատության հրապարակում ժամը 5-ին, որտեղ մեր քաղաքական գործիչները, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, երիտասարդները և մտավորականները իրենց խոսքը պիտի ասեն. Եվ այդ ամեն ինչի ավարտին ես պիտի հանդես գամ այն հայտարարությամբ, որը ցույց կտա ապակա ճանապարհը. Հասկացաք։ Եվ դրանից հետո, իմ գոմից հարկված Սերժ Սարգսյանը, ով գործող նախագահ մինչև ապրիլի 9-ը, բայց դրանից հետո չէ, ինքը ոչ թե իմ պահանջով պիտի ինքնաբացարկ տա, այլ ինքը պիտի խնդրի ժողովրդից, որ թույլ տվեք, որ ես հրաժարական տամ. Մենք ամեն դեղ ենք, անցած անգամ ասացի Գյումրի, Վանաձոր, որտեղ գնացել եմ ասել եմ, և պիտի կրկնեմ, մինչև վերջ, մենք հրապարակում ենք, մենք դան մեջ ենք, թատրոնում, համերգում, ավտոբուսի մեջ, անգործության մեջ, համասարաններում, մենք ամեն դեղ ենք, և դուք չեք կարող ջոգել, որ հայ ժողովուրդը հաղթել է, որտեղ մենք ամեն դեղ ենք, և մեզնից խուսապել չունեք դուք. Եվ հենց դրանում է մեր ուժի, մեր շարժման, մեր հաղթանակի գաղտնիքը, որտեղ ամեն մեկը դարձել է սեփականատեր մեր երկրի, մեր հայրենիքի, մեր հաղթանակի, սա ռաֆու շարժումը չէ, սա հայ ժողովուրդը, հայ ազգը, քաղաքացին ասել է, որ սա իմն է. Դրաման մեկը ասում է, որ անգանոն է, անձրակիր է, չգիտեմ ինչ է, հստակ լինի, անգասելի է, կարող է անգանխատեսելի է ձեզ համար, բայց հայ ժողովրդի համար արդեն հաղթանակը դրված է, անգասելի է, մեր հաղթանակը։ Դվեք, հիմա շատ չուտով հանրապետական գուսակցյունը դարնալու է փոքրամասնություն ամեն դեղ, և դա պետք է իրենց համար և Հայաստանի հանրապետության համար։ Պարոն Սահակյանը գալուստ, ողջուն է, ոչում ենք ալու Սահակյանին գանանց դոնի գավակցիան, ոչում ենք։ Ոչ միան երդասարդները մեկ-մեկ ինչ-որ չարաջիջի բաներ են ասում, այդ հարկարժան մարդն ալ ինչ-որ մեկ-մեկ շեղում է դալի, շատ անգամ, բայց ինքը վաղը արդեն փոքրամասնության մե� որ Ռաֆին ինչ-որ բանգական, ինչ-որ երազանք ունի նախագահ դառնալու համար,
Ես չգիտեմ նրա երազանքը ինչ է։ Բայց իմ երազանքը այն է, որ ես պիտի ապրեմ այնքան, որ ես տեսնեմ, որ իմ երկիրը, մեր երկիրը ազատ է, անկախ է, միացյալ է և սահմանադրական, հաղթանակ է։ Սրանի հարանագիստը, մենք ամեն դեղ ենք և չեն ջոգում, հաշվում են, բայց ես ձեզ ասում եմ, որ հրապարակը մեր առանցքն է, հրապարակը մեր ժառանգությունն է, բայց մենք ամեն դեղ ենք, Հայաստանում, Սպյուրքում, Արցախում, ամեն դեղ ենք։ Եվ երեք, որ հանդիպեցի մինչև իմ այցելությունը Գերմանիայի Բունդեշտագի խորհրդարանի նախագահի հետ, հենց այդպես էլ ասացի, որ հայ ժողովուրդը որոշել է, մենք ձեզ հարկում ենք, որովհետև դուք ընդունել եք ցեղասպանությունը, որ կատարել են ձեր նախնիները, ֆաշիստները, Թուրքիան ձեր օրինակով պիտի ճանաչի հայոց ցեղասպանությունը, պիտի հատուցի, դուք ճանաչել եք Կոսովոն, նաև պիտի ճանաչեք Արցախը իր տարածքային ամբողջականությամբ։ Բայց առաջին հերթին հարկանք կանսելեր Վարշավեն Մերքելին, դուք մեր ժողովրդավարական, ազգային, քաղաքացիական շարժման դեմ չեք կանգնելու։ Կամ ողջունեք, կամ մեկ կողմ քաշվեք, որովհետև Հայաստանի դերը հայ մարդն է և Հայաստանի քաղաքացին է։ Դուք գիտեք, որ ես կողմնակից եմ Արցախի միասնության, միացման, ճանաչման, տարածքային ամբողջականության, Մինսկի խմբի համանախագաների ամոթալի հակա ժողովրդավարական ճանաչումներից հետո ես չեմ ճանաչում այդ խմբի գործարույթները, մենք չենք ճանաչում։ Իրենց սկզբունքները Մադրիդյան, թող ուր ուզում են դանեն, բայց Երևանում, Ստեփանակերտում դրանք կապ չունեն մեր երկրի հետ։ Եվ որքան ես հարկանք ունեմ բոլոր երկրների նախագաների, իշխանությունների և ընդդիմությունների նկատմամբ, իմ կողմից հարկված գեներալ, իմ լեզվով զորավար, Արցախի փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանը թող չհանդգնի ասել, որ ազատության հրապարակը սպառնում է Արցախի անվտանգությանը, թող չասի։ Մեր պայքարը Հայաստանի, Արցախի, Սպյուրքի միասնության համար է։ Մեր պայքարը Հայաստանի, Արցախի, Սպյուրքի ամբողջականության, անվտանգության և քաղաքացու հաղթանակի համար է։ Թող ոչ մեկը մեզ չսպառնա։ Սիրելի հայրենակիցներ, մարդի ուտը, շնորհավոր լինի մարդի ուտը։ Մենք կհանդիպենք մարդի 10-ին, երկու օրան, ժամը 5-ին այստեղ, դուք արդեն դա գիտեք, քիչ անց կունենք հրաշալի համերգ ձեզ համար, շատ երկար չենք պահի, որտեղ ամեն մեկը պիտի գնա իր ընտանիքի մոտ նշի այսօրվա դոնը։